Սիրելի հայրենակիցներ, կարծես թե մենք խոսում ենք այն բաների մասին, որոնց մասին մենք ընդհանրապես միշտ այս վերջին կարելի ասել 200 տարվա ընթացքում եղել ենք եւ Ռուսաստանի հետ եւ այս վերջին 200 տարվա ընթացքում եւ դրանից առաջ մշակութային կապերով եւ դրանից հետո նույնիսկ լինելով ինչպես ընդունված է հիմա ասել կոմունիստական տոտալիտար սովետական միության կազմի մեջ, մենք միշտ խոսել ենք ռուս-հայկական հարաբերությունների նրա սերտացման, բարեկամական մեր շփումների եւ հայ-ռուսական հարաբերությունների մասին, եւ քաղաքական, եւ մշակութային, եւ ռազմական, այդ թվում նաեւ ռազմավարական։ Ինչու այսպես այսօր մենք եկանք այն համոզման, որ մենք նորից պետք է այդ հարցը բարձրացնենք, որովհետև կյանքը մեզ ստիպեց եւ մենք տեսանք, որ լինելով նույն Ռուսաստանի հետ միասին նույն քաղաքական կազմակերպության մեջ, երևի ինստիտուցիոնալ առումով բավական չէր այդ միությունը, որպեսզի մենք կարողանայինք պաշտպանել մեր սուվերենությունը, մեր ինքնիշխանությունը, եւ բավական էր 2-3 տարի, որպեսզի մեր երկիրը իշխանապողությունից հետո որոշ արկածախնդիրներ կամ ինչպես այստեղ այսօր ասում էին արտասահմանյան գործակալներ, ես չգիտեմ, դա գուցե հետագայում քննությունը կպարզի, բայց նրանք կարողացան մեր հանրապետության ամբողջ այս 30 տարվա գործընթացը 360 աստիճանով փոխել, եւ մենք կարծես թե մեկ օրվա ընթացքում նոյեմբերի 9-ին արթնացանք եւ տեսանք, որ մենք կորցրել ենք մեր երկրի գրեթե 1/3-ը, որ մենք գրեթե կորցրել ենք Արցախը, որ մենք կորցրել ենք մեր սուվերենությունը, որ մենք մնացել ենք առանց իշխանության, որ մեր ազգային անվտանգությունը հայտարարություն է տարածում, որ եթե դուք մեր քաղաքացիները հանկարծ գերի ընկնեն մեր երկրի մեջ, խնդրում ենք զանգեք այսինչ հեռախոսների համարով։ Այսինքն մենք լիովին կորցրեցինք մեր սուվերենությունը, մենք լիովին կորցրեցինք մենք մեր անվտանգությունը, ունենալով պետություն, ունենալով զինված ուժեր, ունենալով սահմանապահ զորքեր, բայց չունենալով անվտանգություն։ Ես ուզում եմ ասել, որ մենք Կազմկոմիտեի անդամներս, որի հիմնադիր անդամն եմ նաև ես, եկել ենք այս համոզմանը, ելնելով նրանից, որ մինչ այսօր գործող միությունը բավական չէր, որպեսզի մենք կարողանայինք պաշտպանել մեր անվտանգությունը։ Մնացած բոլոր հարցերը երկրորդական են, եթե մենք համեմատում ենք անվտանգության հետ։ Դրա համար մենք առաջարկում ենք, որպեսզի նոր Հայաստան-Ռուսաստան միությունը լինի այնպիսի ինստիտուցիոնալ հիմքերի վրա, որպեսզի ռուսները ստիպված չլինեն վերջին պահին զորքերը մտցնել, առանց նույնիսկ մեր հետ համաձայնեցնելու, հետագայում իհարկե հայտարարվեց, որ դա համաձայնեցված է եղել եւ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ, բայց մենք տեսանք, որ եթե ռուսները նույնիսկ մեկ օր ուշանային, ապա Ստեփանակերտը արդեն կլիներ հանձնված, ինչու եմ ասում հանձնված, որովհետեւ ես պատերազմի երկրորդ օրվանից լինելով Արցախում, ես եկել եմ այդ համոզմանը եւ միջև այսօր էլ մնացել եմ այդ համոզմանը, որ պարտությունը ոչ թե իշխանությունների ապիկարության արդյունք էր, այլ դա ծրագրված պարտություն էր։ Ուզում եմ ասել, որ մենք այսօր հավաքվել ենք շատ լուրջ եւ շատ կարեւոր մեզ համար եւ պետականության տեսակետից, եւ մեր ժողովրդի հարատեվության տեսակետից որոշում ընդունելու։ Դա ճակատագրական որոշում է լինելու, թե որ պետության հետ մենք պետք է լինենք մեկ միության մեջ, որպեսզի կարողանանք պաշտպանել
մեր երկրի, մեր ժողովրդի անվտանգությունն ու հարատեությունը։ Իսկ որ դա մենք չկարողացանք անել, այսօր մենք դրա ձեր հետ միասին ականատեսնենք դրան։ Այսօր մեր օպոնենտները, իսկ այդպիսին կան մեր երկրում, ավելի շատ հակադրում են մեր այս առաջարկությանը ինքնիշխանության խնդիրները։ Ես ուզում եմ ի սկզբանե ասել, որ մենք լուրջ քննարկումներ ենք ունեցել այդ հարցի շուրջը, եւ կարող եմ ասել, որ նոր միությունում մենք ավելի ինքնիշխան ենք լինելու, ավելի անվտանգ եւ ավելի պաշտպանված եւ անվտանգության տեսակետից, եւ մեր ինքնության տեսակետից, եւ մշակույթի եւ մեր հավատքի տեսակետից։ Կարծում եմ, որ այստեղ հավաքված ժողովուրդը դժվար թե դժվար կդա նրան, որպեսի հավատա, որ Ռուսաստանի միության հետ ունենալով, մտնելով նոր միություն, մենք կարող ենք կորցնել ինքնիշխանությունը։ Ես կարող եմ օրինակ բերել Եվրոմիությունից։ Այնպիսի հսկա պետություններ, ինչպիսին են Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, նրանք մտան Եվրոմիության մեջ եւ նրանք չմտածեցին նրա մասին, որ կարող են կորցնել իրենց ինքնիշխանությունը եւ սուվերենությունը։ Նույնիսկ դուք այսօր տեսնում եք, որ Եվրոմիությունում այսօր հաստատվել է մի պայմաններ են քաղաքական հաստատվել, որտեղ որ կենտրոնական Եվրոմիության խորհուրդը ավելի մեծ լիազորություններ ունի, քան թե սովետական միության ժամանակ այսպես կոչված պոլիտբյուրոն։ Ես կարաչարկեի, որպեսի այս համաժողովից հետո այս հարցերը օդում կախված չմնան, որպեսի մենք հանձնարարենք մեր կազմակերպիչներին 1-2 ամսվա ընթացքում հանրությանը մշակել եւ հանրությանը ներկայացնել հիմնարար այն դրույթները, որոնք որ պետք է մտնեն ռուս հայկական մեկ պետության հիմնադրույթների ընդհանուր համանդրության կամ պայմանագրի մեջ։ Ես իմ պատրաստակամությունն եմ հայտնում այդ կազմակերպիչի մեջ աշխատել այդ հիմնադրույթների վրա։ Ժամանակին եղել եմ համանդրական հանձնաժողովի նախագահ հղրիմում, այդ փորձը ունեմ եւ ես համոզված եմ, որ նոր միությունը, ռուս-հայկական միությունը կարող է լինել գրավականը մեր հետագա զարգացումների, մեր հետագա անվտանգության ամրապնդմանը եւ մեր ժողովրդի հարատեվությանը։ Շնորհակալություն։